Աշխատանքային հերթական խորհրդակցության ընթացքում զեկուցվել է, որ Երևանյան համարձակագրի միջոցառումները կշարունակվեն մինչև օգոստոսի 31-ը։ Կոմունալ տնտեսության վարչության պետի զեկուցմամբ ավելի մաքուր Երևան ծրագրով նախորդ շաբաթ ցամաքրման աշխատանքներ են իրականացվել Եռաբլուր Պանթեոնի տարածքում, որին մասնակցել է շուրջ 1000 կամավոր, այդ թվում քաղաքապետարանի ենթակայության կազմակերպություններն ու վարչական շրջանների աշխատակազմերը, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ու Երևանի ավական ու անդամներ։ Զեկուցվել է, որ մայրաքաղաքի մանկապարտեզներում, մշակույթի տներում, արվեստի դպրոցներում և կրթական այլ հաստատություններում իրականացվող վերանորոգման աշխատանքներն ընթանում են ըստ ժամանակացույցի։ Հանրակրթության վարչության պետի զեկույցի համաձայն նոր ուսումնական տարվան ընթառաջ համապատասխան քայլեր են ձեռնարկվել բացառելու դպրոցներում դասագրքերի և ուսումնաօժանդակ այլ պարագաների վաճառքի դեպքերը։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է 100 պատշաճի նախապատրաստվել հանրակրթական դպրոցներում գիտելիքի օրվա միջոցառումների կազմակերպմանը։ Քաղաքապետը պատասխանատուներին նաև հանձնարարել է Հայաստանի Հանրապետության անկախության տոնին սեպտեմբերի 21-ին ընթարած համապատասխան աշխատանքներ տանել նախատեսված միջոցառումները բարձր մակարդակով անցկացնելու և մայրաքաղաքի արտաքին ձևավորումն ապահովելու ուղղությամբ։